Բարի օր բոլորին, ես Ավոն եմ Լախոյան, Սիրիահայ, Հալեբից տեղափոխվել եմ Երևան 2017 թվականի մարտին։ Պայմանների բերումով առանց մեղուզելու Բարդաթիր պետք է Հալեբից դուրս գայինք, բայց միանշանակ որոշվել էր դիվաուց, որ մենք եթե Հայաստան, Սիրիայից դուրս գանք, միանշանակ պետք է գնանք դեպի Հայաստան։ Որոշենք մերաբական շարունակել Հայաստանում։ Եվ դրա հիման վրա ամենքնով որոշել ենք մեր բիզնեսը հիմնել Հայաստանում, Եվ եղբայրներով ընտանիքով որոշել ենք արդատրել այն ապրանքատեսակը, որը Հայաստանում արգա չէր։ Իրականում երկիրներում կար ուրիշ, բայց Հայաստանում այնքան էլ ծանոթություն չուներ։ Կանաչ սնունդ վերնագրի դակ, բրենդի դակ արդատրել ենք, համոզով ենք սկսել ու ավագայում արդեն մի քանի տեսականի ավելացրել ենք։ Ինքը նույն ժամանակ չիմացված ապրանք էր, Երևանի ժողովուրդը չգիտեր ինչ էր, դրա համար դժվարություն ունեինք։ Երկրորդ դժվարությունը, որ ինքը լրիվ մաքուր ապրանք էր, քիմիական նյութեր չենք օգտագործում իր մեջ, գարդ ճամկետ ապրանքներ շուտտվել ու խանութերից հետ վերադարձ ունենալ, և մեր նյութական պայմաններով բերումով շատ համեստ սարքավորումներով, շատ բարձ փաթեթավորումի սարքով, շուգայից շատ քիչ ապրանք քնել, սարքել, վաճառելով փորձել ենք և հասել ենք այդ խանութների ցանցերին, որը մենք արդեն նպատակ էինք դրած։ Ամեն ընտանիքի անդամներով, եղբայրներով, կիներով առանց քիշեր ցերեկ ասելով ասենք, ամենաշատ դժվար ժամանակ անցկացրել ենք առաջին 1-2 տարին, մինչև որ խանութներում ներկա լինեն։ Երկրորդ դժվարությունը, որ խանութներից արդեն ապրանքները վաճառվեն ու շուտ հասնեն սպառողներին։ Փառք Աստծո, այդ երկար աշխատանքի արդյունքով հասել ենք այսօր մեր Երևանի բոլոր սուպերմարկետներում համարյա իրանք ներկա է։ Առաջի փուլ անցնելով հիմա արդեն մենք նպատակ ունենք մեր ապրանքատեսակներից կարող ոչ բոլորը, բայց այդ ապրանքները, որ իրանք ընդունակ են արտասահմանի երկիրներում, այդ ապրանքները արդեն արտահանել։ Շնորհակալ եմ։